Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Բարև ձեզ, տիկին Լիդա, շնորհակալություն, որ եկաք այս ուրիցին. Տիկին Լիդա, Արցախը սարսափելի վիճակում է, մեր հայրենակիցները ուղղակի ապրելու կռիվ են տալիս, չցեղասպանվելու. Խնդրեմ ձեր խոսքը. Շնորհակալություն. Հայրենիքում մի մարնաներկ, գիշերն իջավ անհույս ու լուր. Որոշել էի, որ էլ հայելի չգա, բայց քանի որ երեք եռաբլուրում շատ-շատ էրը, որ գնացել էի տղաների անկախության տարի, օրը նշելու տղաների հետ, շատ-շատ էրը մոտեցան ու հարցնում են ինչ ա եղել, որ էլ եթեր դուր չես գալիս. Ոչ մի բան, որովհետև էլ ասելու բան չկա, ինչ ասել եմ չեք արել, ինչ ասել եմ կատարվել է, միջև որսը, վախմ եմ էլի բան ասեմ էլի կատարվի։ Սրանից դենը էլ բան չկա, ամոթ մեզ, ամոթ խայտառակություն, ամոթ բոլորիս, թե ղեկավարությանը, թե հասարակ մարդկանց։ Ինքան արեցինք ես էլ տատին ու բաբոն էլ գերվեցին, ստոր ստահակներ։ Նիկոլ, հատուկ վերնագիրը դնեմ անեց, կու քեզ մի լավ անից եմ այ ստոր ստահակ, այ ամպարունակ, ինչ վախճանես դու ունենալու, տունըդ քանդվի, ջանդակըդ շները քաշ-քաշանեն, մեյդըդ շները ուտեն, դագաղի երես չտեսնես, սերունդըդ չորանա, պատասխան ունես տալու արցախցիներին, դե դուր։ Հիմա գիտես, որ մեր հերոսները եռաբլուրում շուռ են գալիս, դու պատասխան ես տալու տղաներին այդ ստոր արարած, իսկ են քո հետ են կանայք, տիկնայք փապկասուն քպեականներ, դուք էլ եք ստանալու, դուք Նիկոլի ծառավելն եք ստանալու, Նիկոլը երևի կարողա փախչի, չնայած դժվար կարողանա փախչի, մեզ մարդկային ձեռքից փախչի, բա երկնավորից ուր փախչի, պատասխանա տալու, նայել դուք էլ Արցախի ղեկավարությունն էլ, որ բերեցին հասցրին այսօրվան, արցախցիներ, դուք որ ղեկավարությանն եմ դիմում, դուք որ բերձոր էիք հանձնում, յուղերն էիք հանձնում, աղավնոն էիք հանձնում, չգիտեիք, որ հերթահասնելու է Ստեփանակերտին, որ դարձնե Խանքենդի, տեսաք ոնց ստացան, ոնց սինու վրա մատուցեց թուրքերին ձեզ, ձեր մեջ էլ կային թուրքեր, եթե չլինեին այսօրվան չէիք հասնի, հիմա այս օրհասական պահին Հայաստանի մուտքն էլ ձեր համար արգելվեց, Հայաստան մտնելու համար, դուք չեք կարողանալու մտնեք, ձեր մեջ կան զինվորականներ, ձեր մեջ կան պետական այրեր, որ ղեկավարել են բոլորին, շուտվանից եմ ասել, ցուցակը դնելու է բոլորիդ մաղի, ֆիլտրելու է, կես ուղարկի Բաքվի, բանտերը կեսն էլ երևի սովամահ մի կերպ կհասնեն Հայաստան, եթե իհարկե ստականքը թույլ տա։ Դիմում եմ Հայաստանի ղեկավարությանը, քպեականներ, ստորներ, բոլորին եմ դիմում, ընդդիմություն, դիմություն, չգիտեմ, ՀԱԿ-ը եւ այլ կողմնակից բոլորին, փողոց դուրս գալով, գորգորալով բան չի լինում, չի ստացում, ես էլ եմ դուրս եմ գալիս, երեք իրիկվա կողմը, գալիս ենք հրապարակում կանում, Արցախ գոռում ու գնում, Արցախ չկա, գոռանք չգոռանք, թուրքի ձեռքին արդեն գերի է Արցախը, գոնե ժողովուրդը ազատ դուրս գան, այ հիմարներ, ես ինչ եք անում, այ ոչխարներ, Նիկոլ, որպեսի Աստծո դատաստանը շատ գլխի չթափվի, մի բան մտածեք, ժողովուրդ,
Դիմություն, անդիմություն միացեք։ Տեսեք ինչ եք անում, ես ժողովրդի համար մի բան արեք։ Երեկ են ինչ էր բարբաջում այ այլանդակ։ Ուրեմն ինչ ստանում եք էլի մեր տղաներից, մեր ծնողներից ստացնում։ Երեկ են կարտոշկան ու մյուս աննը մոռացել եմ։ Գնացել էին երես չուներ, երևի չնայած նրա երեսը շատ էր պադոշա, չէր եկել, երևի էլ արդեն չի բարեհաճում կամ էլ վախենում է ձեզվի Նիկոլը, երկու հատ ստոր էր ուղարկել եռաբլուր, որ պսակ դնենք, տեսար քո պսակի ու քո հետ ինչ կատարվեց, լավ են արել, ձեծել են, շանտ ուր են տվել քեզ, աչկտել են անել, ամենատելիններից մեկը դու ես, Հովիկ Ղազարյանեց, ինչ ես, ափսոս Անդոն էլ չէր հետդ, բոլորդ մեռել եք մեր համար, պաշտպանության նախարարի մորքուրը մեռել է, մորքուրը քույրիկա չգիտեմ մեռած է մեր համար, Վազգեն Սարգսյանի ախպերը ընտրություններով զբաղված են, էլ է քույրիկ մորքուր, Երևի Գրետա Մայրիկի արգանդը չորանար քեզ չծներ Վազգենեց հետո, այ մորքուր, էդ ինչ ես անում, ախպերդ որ գնացիր են աշխարհ, քեզ շան օրնակցելու, այ ոչխարներ, էդ ինչ եք անում ես ազգի գլխին, այսօր ես եկել եմ ոչ մի բանից չխոսելու համար, մենակ եկել եմ հատուկ անից եմ բոլորիդ, բոլորիդ, բայց չի լինում չխոսեմ, ոչ մեկը պատասխանատվություն իրա վրա չի վերցնում, հերթը Սյունիքինն է, Սյունեցիներ զգուշ եղեք, Արցախն էլ էր ասում էր, չգիտեմ հայահավաք է կազմակերպում, չգիտեմ քանի ընտրությունների եմ մասնակցում և այլը, և այլը, որ Արցախը չընկնի Ադրբեջանի կազմի մեջ, ոչ մի բան չօգնես, ղեկավարը երբ որ Պրագա եմ վերակենում ասում, որ ես ճանաչում եմ, դրանից հետո, եսա մի քանի օրից հետո հոկտեմբերի 5-ին է կգնա, գրավոր կհանձնի ու բոլորս կմիանանք թուրքերին, դե գնացեք թուրքերի հետ ապրեք, թուրքի կանայք քպեականներ, թուրքի հարճեր ավելի շուտ, մի քանի խոսք էլ ձեզ ասեմ, որպեսի գոնե ձեր բախտը բերի, ինչ-որ մի կերպ ազատվեք, գոնե մի հաճացեք, Արցախի դեմ, բայրը հաճանք եք տալիս, ընդեղից սուտ լուրեր եք տարածում և այլը, գոնե լռեցեք այս ստորներ, բերաններդ փակեք ու պապանցվեք, ինչ եք ես քան երկար բարակ, բարբաջում, տունները քանդեցիք մարդկանց, հիմա էլ ուզում եք նրանց մի ելքնում ուտքը արգելեք ստեղ, դա ձեզ չի հաջողվի։ Ենքան արեցիք, միջև հիմա ինչ ասել եմ կատարվել, ասել եմ դեդ ու բաբոն մենակ են մնալու ու ձեզ չեն ներելու այս ստորներ, այս շանխը, խամաճիկներ, շանցից ծծած շան արգանդից դուրս եկած, շնից սերված Նիկոլ, Անդո, Վահակ, Հովո, չգիտեմ ընդեղ, Պապիկյան, Սուրեն, ու բախտի պատահականությամբ ինչքան վատ-վատ բաներ կա կատարում են դրանք բոլոր Արցախի հողում ծնված, աղբիկ հարտուղար Արմեն Գրիգորյան, գետինը մտնես դու, Արցախը ծախվեց, չգիտեմ պաշտպանության, որ հիմա չգիտեմ ինչում ես զբաղված Էդոն, Էդվարդ Ասերյան, գետինը մտած, ասմ էր
Հացը ջուրը պրծնի սովածանան դիրքերից իջնելու են։ Այն թուրքերը իջան ջերմուկի թուրքերը։ Այս արդեն մի տարի անցա։ Անցան։ Ոչ, այն թուրքերին դուք եք կերակրում, դուք եք ամեն ինչը։ Ձեր բացահայտ գործելակերպը թուրքերի հետ համընկնում է։ Դուք եք ինչել, որ չի վերց, չի ուզում թուրքը, դուք եք հանցնում։ Ուրեմն սյունեցիներ, վարդենիսցիներ, մարտունեցիներ, այս կողմից Արարատի որոշ գյուղեր, բոլորը թուրքի բաժին եք դառնալու։ Էրդողանը ստեղից հրամայեց, կան խամտածված։ Էրդողանը ստեղ հրամայեց, տես ինչ օր Արցախի կապիտուլացիան եղավ, Հայաստանի անկախության օրը, մեր բոլոր տոները, մեր բոլոր տոները այս տորը դարձրեց թուրքերի համար, մեր համար դարավ սուկ, թուրքերի համար եղավ տոն։ Բռնած մարդ նոյեմբերի 9-ից, նոյեմբերի 9-ը ադրբեջանական դրոշի օրը, կնքեց Շուշի և Հադրութի կապիտուլացիան, հիմա էլ Հայաստանի անկախության օրը, որ 32 տարի անկախ ապրել էինք, նորմալ ապրել էինք, բոլորը ձեռի հետ գնաց թուրքերին։ Ինչ են անելու մեր ընդեղի զինվորականները։ Գոնե թույլ չեն տալիս, որ մարդկանց աճումները, դիակները հավաքեն։ Բոլորը թողված է խամ, բարձի թողի վիճակում է, մարդիկ սոված, ծարավ, առաջը ջուր, հետևը սուր, թուրքերի բաժին են դառնալու, ով վեր կացավ Պուտինից կպավ կամ էլ Պուտինի ոտներից կպավ, տեսակ, որ Պուտինը չի անում, ձեր ղեկավարն է անում։ Իհարկե ձեր ղեկավարից անելուց հետո Պուտինի ինչ մի վեճն է, Պուտինը իր գլխի ճարը տեսնի, թե ձեր գլխի ճարը տեսնի։ Ալիև տունդ քանդվի, սերնդես սերունդ, դու էլ, Էրդողանն էլ, Աստված ջան, եթե գոյություն ունես, խնդրում եմ զրանց այեղ Դատաստանը տեսնես, միջև մի տարիակ, 40 օրա մի ամիսա, ես զրանց մահը պիտի տեսնեմ, մենք էդ բանով ենք ապրում, էդ հույսով ենք ապրում, մենք ծնողներս, էդ հույսով ենք ապրում, որ ձեր մահը տեսնենք։ Նիկոլ, մահը տեսնեմ, նորից եմ ասում, մեի դտշները կշկար անեն, մխ կտաս, մելամիշկյաս, Աստված կեզ քորտայ, քոստայ, եղունք չունենաս, որ քորես, բալեքըտ կոտորվեն, կինըտ մերնի, դու մերնես, կինըտ մնա անմարդ, են այլանդակ կորնիկը, են ստոր Արարածը, էդ որտեղից եք սերվել, այ այլանդակներ, էդ որտեղից եք ստեղ սերվել, որ ես օրը բերեցիք գյոզալ Արցախից գլուխը, հա։ Շահումյանը այլանդակ, Լևոնը ծաղկեց քո կնքահայրը, տեղափոխվեցինք Արցախ, Արցախն էլ դու ծաղեցիր, հիմա հերթը Հայաստանինը, ժողովուրդ չի հանգստացել, ոտքի ելեք, ուսանողներ, դասախոսներ, գիտնականներ, բժիշկներ, ուսուցիչներ, ձեզ եմ դիմում, վաղը ձեր հերթն ա գալու, Արցախում էլ էին մի մոմենտ հանգստացել, ուզում ես արցախցիներին էլ ձեռ առնեք, ասեք մի օր էլ չդիմացավ, առանց բանակի, առանց ձորքի, առանց զենքի, սոված ծարավ, ու ոնց դիմանան, քանի օր կարելի է դիմանալ, արդեն 10 ամիսը լրացել է, դասախոսներ ես թքեմ ձեր վրեն, որ չեք թողում ուսանողությունը գնա, ուսանողներ, մի լսեցեք այդ բայրը հաչոցներին, դրանք դասախոսներ չեն, դրանք Նիկոլի ծառաներն են, ոստիկաններ, ես ձեր տիրոջ հերն եմ անիծել, այ այլանդակներ, ոստիկանին դիմում եմ, ասում ես պետական շենքն եմ պահում,
Ai հիմարներ պետական շենքում է դայջն անստած, դայջն է սպահում, ոնց թե։ Բաղը մյուսօրը ձեր կանայք լինելու են թուրքի հարջեր, եթե որոշներին թվում ա, թե կարողա նրանց հետ ապրեք, չարաչար սխալվում եք, տառապանքը սփորձ ունի, 100 անգամ ասել եմ, դուք տեսել եք սովետական թուրքին, դուք չեք տեսել հիմիկվա թուրքին և Էրդողանին, և մեծ սիրով մարգարայի կամուրջեք բացում, այ հիմարներ, էտիչ բանի եք, զինվորականներին, բոլորին, այս ռանք, բոլորը քաղբանտարկյալներ են, բոլորը քաղբանտարկյալին բանտից ազատեցեք, Յուրի Խաչատուրովին դու հատուկ նստացրել ես, որ պայքար չլինի, Գարիկ Գալեյանին նստացրել ես, որ ծնողները չբողոքեն, երեկել Արմենին ես բռնել, ոչ խառներ, էդ ինչ արել, որ բախի չես ինձ էլ բռնում, ես էլ եմ նրանց կարծիքին, մենք համակարծիք ենք, 70-ն անց եմ արի ինձ էլ տարբանտը, քանի բերան ես կարողանալու փակես, ստորներ, հրապարակի ժողովուրդ, բողոքեցեք, որպեսի մեր հերոս գեներալը ազատվի, մեր հերոսացին հայրերը ազատվեն, մեր Արմեն Աշոտյանը ազատվի, ինչքան եք տենց բանտերը լցնելու, ուր եք հասնելու, հոժողովրդի բերաններ չեք փակելու, մեկա վաղ թե ուշ ձեր օրերը հաշված են, երկնային պատիժ ագալու ձեր վրա, երկնային պատիժ, աստված ջան, քարու կարկու թափես սրանց վրեն, անեցք ձեզ, անեցք ձեր ընտանիքներին, անեցք ձեր ամբողջ ազգին, չորանակ, մխկտակ, մալամի շեղնիկ, սերունդ չտակ, ամուսնանակ էլ, ամուլանակ դուք, հերոսացին ծնողներ, դուրս եկեք փողոց, ինչ եք նստել ձեր ծնող, ձեր հեր, երեխեք ընդեղ երևի դագաղի մեջ շուր են գալից, դուրս եկեք փողոց, պայքարենք, տեսնենք ինչ ենք անում, վաղը մյուս օրը, էլ չասեք, թե Լիդա մայրիկը չի երևում, էլ բան չունեմ ասելու, սա վերջին անգամա, էլ բան չունեմ ասելու, ինչ կորցրել եմ, կորցրել եմ, հարազատից որդուս կորցրել եմ, երկու հայրենիքներս կորցրել եմ, Հայաստանի հերթնա, թե կարողանում եք պաշտպանեք, թե չեք կարողանում, ամոթ ձեզ, վերջ էլ արդեն բան չունեմ ասելու, գիտնականներ, նշանավոր մարդիկ, գրողներ, դասախոսներ, ձեզ էլ բան չունեմ ասելու, ամոթ ձեզ, թքեմ են ձեր ճակատներին, թքեմ են ձեր տված են թերի պակաս գիտության վրա, պաշտպանության նախարար, թքեմ վրետ մորքուր, կրթության գիտության նախարար, թքեմ վրետ այդ տուզիկ շուն, երիք այս ժողովուրդի խապեք, մեկ ավաղ թե ուշ ձեր վերջնել ագալու, ամեն ինչի վաղջանը ես ալինելու, նորից եմ ասում, հայրենի, կում իմարնան ներկ, գիշերնի չավ, անհույս ու լուր, վերջել բան չունեմ ասելու,